Ուզում եմ պատրաստել դեղին կոտրած ոլոռով եփել եմ կոտլետներ։ Ուրեմն սա լավ եփել եմ, արդեն տեսեք պյուրե է դարձել։ Այստեղ արեցի սոխառած, մեջը լցրել եմ տարբեր համեմունքներ, ռեհան չոր, այստեղ սև կարմիր պղպեղ ա, մի քիչ կծու կարմիր պղպեղ, քրքում կա, սխտորի փոշի, աղացած համեմիս էր, հիմա մի հատ ձուկը կոտրեմ, կխառնեմ իրար, երևի մի փոքր էլ ալյուր կդնեմ, հետո տապակի մեջ կտապակեմ։ Ահա, ուրեմն ձուն խփեցի, խառնեցի սոխառածի հետ եւ հիմա իհարկե այստեղ ալյուր ա պետք ավելացնել, կավելացնեմ վարսակի ալյուր եւ այստեղ տեսնում եք ցելնոզեռնովой, այսինքն ամբողջահատիկի ալյուր ունեմ։ Մի փոքր ավելացնեմ, որ պնդանա եւ տապակի մեջ կտապակեմ։ Տեսեք ինչ սիրուն են ստացվել ու շատ համեղ է։ Մի փոքր էլ կծու եմ արել, իրան անգամ սառը վիճակում շատ համեղ է ուտել։ Եկեք իրար հետ փորձենք։ Տեսեք։ Համեղ է։ Պատրաստեք սպիտակուցով հարուստ եւ օգտակար։